Եվս մեկ անգամ ողջունում ենք ձեզ Երկիր Մեդիայի եթերից եւ ասում որ դուք դիտում եք Երկիրը, Երկիրը շարքը։ Մենք այս անգամ շրջում ենք Վայոց ձորով, մեր հրաշք մարզերից մեկով, մեր շատ լավ գյուղերում։ Մենք հիմա գտնվում ենք Սերս գյուղում։ Մենք որոշեցինք այս հարաբերակից սկսել մեր խոսքը Սերս գյուղի մասին, որովհետեւ պիտի խոսեմ երեխաների մասին։ Գյուղում սովորում է ընդամենը 8 աշակերտ, բայց գյուղում ապրում է մոտավորապես 192-200 մարդ։ Այս թվերը ճիշտ ասած մեկը մյուսին կարծես թե չեն էլ համապատասխանում։ Միակ բացատրությունը հետևյալն է. գյուղը ծերացող գյուղ է։ Բայց պարզվում է, որ 97 թվականին օրինակ այստեղ եղել է մոտավորապես 17 աշակերտ, մոտավորապես չէ, ստույգ թիվը ասացին, 2005-ին եղել է 45 աշակերտ։ 2017 թվականին ընդամենը 8 աշակերտ։ Մարդիկ հեռանում են գյուղից, հիմնականում երիտասարդ ընտանիքները։ Բացատրությունը որևէ մեկը ստույգ չի կարողանում տալ, այնպես չէ, որ թողնում հեռանում են երկրից։ Մի մասը տեղափոխվել են Վայք, Եղեգնաձոր, մյուսները Երևան, օրինակ 10 ընտանիք տեղափոխվել է Արցախի Հանրապետություն։ Աշխատանք պիտի որ այստեղ լինի, խոսքս գյուղատնտեսական աշխատանքների մասին է, որովհետև բերի հողեր են, սա միանշանակ է, ընտիր այգիներ կան, ընտիր բերք է ստացվում, անասնապահության համար նաև հրաշալի պայմաններ։ Ինչու են հեռանում, որովհետև ուզում են իրենց երեխաներին մեծացնել այնպիսի վայրերում, ուր խաղա հրապարակից բացի կա, ասենք, արվեստի դպրոց, մարզադպրոց եւ այլն։ Սա խնդիր է, որ ամբողջ Հայաստանին է վերաբերում ու մեր բոլոր գյուղերին։ Իսկ Սերսեցին ապրում, աշխատում է, իհարկե աշխատում է։ Մենք մի քանի աշխատող Սերսեցիների տուն համոզված եմ կայցել ենք, կլսենք նրանց խոսքը։ Գյուղի մասին ասենք, որ նույնպես Պարսկա Հայաստանից են իրենց պապերը 1828-29 թվականներին գաղթել, եկել, հիմնավորվել են այս տարածքներում, Վայոց ձորում ու փորձում են շենացնել երկիրը։ Սառնանը շատ հեռու չէ, ճիշտ է, Սերսը չի համարվում սահմանամերձ գյուղ, ինչպես Բարսունին օրինակ կամ Նոր Ազնաբերդը, որ միասին դեռ կայցել ենք, բայց իմացեք, որ մարդիկ այստեղ ապրելով պարզապես հայրենիք են պահում, պահում են իրենց տունը, մեր երկիրը, Հայաստան։ Եվ գալիս ենք Սերս գյուղ, գիտեի, ցանկություն ունեի գոնե անպայման այցելել մեր մի արվեստագետի տուն։ Խոսքս մի նկարչի մասին է, Վարա Միքայելյանի, մարդ, որ ստեղծագործել է, հետո երբ սկսվեց պատերազմը, զենք վերցրեց, մասնակցեց մեր սահմանների պաշտպանությանը, հետո ականի պայթյուն, վիրավոր ձեռք, վիրավոր նկարող ձեռք։ Մեր հայտնի բժիշկներից պարոն Արտավազ Սահակյանը փրկեց ձեռքը, բայց այդ ձեռքը այլևս չկարողացավ նկարել այնպես, ինչպես առաջներում էր։ Վարանը փորձեց շարունակել, չէր ստացում, գիտեմ, որ շատ կտավներ պարզապես իր ձեռքը ոչնչացնում էր ու դրանից շատ նյարդայնանում։ Հետո կամաց-կամաց սկսեց քիչ շփվել մարդկանց հետ, սկսեց քիչ խոսել, սկսեց առհասարակ չխոսել ու չշփվել։ Գուցե այս աշխարհում կան ընդամենը մի քանի մարդ, որոնց հետ կարող է մի քանի բար պարզապես փոխանակել։ Մարդը ապրում է վատ պայմաններում, այսպես ասենք։ Եթե կարող ենք, իհարկե պիտի օգնենք մարդուն, պիտի գոնե տարրական, սանիտարական պայմաններ ստեղծենք, գոնե ելումուտը ավելի հեշտացնելու համար։ Ճիշտ է, գյուղապետարանը կամ համայնքապետարանը ինչ-որ միջոցներ ձեռնարկել է, տանկատուրը փոխել են, ասացս երևի կհաստատի Վասակը, Վասակը Վարամի եղբայրն է ու նաև խնամակալը, բայց ինչ-որ կարիքներ կան։ Վասակ, չգիտեմ, մեր հեռուստադիտողը ինչ-որ բանով կարող է օգնել, օգտակար լինել։ Ես իմ մարդիկ կարող են, հոգատար մարդիկ են, վարդանջան կարող օգնեն։ Ինչ անեն, փող տան ձեզ։ Չէ, փող չենք ուզում, մենք ասենք աջակցության կարիք ունենք, ասենք տունը, տեսեք, մեր տունը էդի, իրա բնակվելու տեղն էդի, խնդիրներ մի թեթև տարական պայմանների, պետք ասենք կոմունալ բաները լինի, թեթև, ու չենք ասում, ես իմ ինչ ճոխություն, իմ ասած սանիտարական կամ կոմունալ պայմանները, եթե բարելավվեն են, դե ոչինչ, արդեն գողկել ենք, ինչ որ ասացիք, դուք ճիշտ ասացիք, ինքը հոգատարության կարիք ուներ, ինքը ուշադրության կարիք ուներ, երևի դրա համար ինքը լռեց, իրա ձեռը որ չնկարեց, իր ազ ձեռքն էր, որ չիմացավ նկարել, երևի դրանից միանգամից լռեց
Եթե լավ թանջանում ես, խնդիր չունենք մենք։ Ձեր եղբայրը լավ արվեստագետ է, մեծ արվեստագետ է։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեզանից։ Հայ կերպ արվեստի պատմության մեջ կարծում եմ տեղ ունի։ Մենք Սերս գյուղում ենք ու մենք հյուրընկալվել էինք Սերսի հայտնի նկարիչ Վարա Միքայելյանի տանը։ Դուրս գանք, շրջենք գյուղով մեկ։ Հասա, որ այս գյուղի ամենամեծ տնտեսությունը այս կողմում է գտնվում, եկել մտել ենք, առայժմ այս հրաշալի շանը տեսանք, ճիշտ է, ոչ էլ հաչում է մեզ վրա, երևի թե գիտի, որ բարի նպատակներով ենք եկել։ Շուն, առաջանանք տեսնենք, գիտեմ, որ Դավիթ անունով մի մարդու պիտի հանդիպենք, բարև ձեզ, Դավիթը դուք եք, բարև ձեզ, ո՞նց եք։ Շնորհակալ եմ, դու լավ ունեք։ Մի քիչ ցուրտ է, բայց շատ լավ ենք։ Ոչինչ, մենք սովոր ենք։ Իսկ ճիշտ են ասել, որ ամենամեծ ֆերման այստեղ է։ Հա, գյուղում, ներսես գյուղում համայնքի ամենամեծ ֆերման մերն է։ Հա։ Մեծ ասված է, քանի անասուն ունեք։ Մեծ ասված ունենք 25 հատ կտու անասունի, 10 հատ մանր։ Կարո՞ղ եմ տնել։ Խնդրեմ, խնդրեմ, համեցեք։ Հա, մտանք ներս, բավականին ասեմ, մաքուր գոմ է, անասնագոմ ու բազմաթիվ կովեր ու ասացիք պիտի շատանան, չէ՞։ Շատանան անպայման։ Ատանջդ կանչի Գաբրիել Գարսիա Մարկես, բազմացեք կովեր, բազմացեք կյանքը կարճը, սա ի դեպ։ Պանիր ասում եք արտադրում եք արդեն։ Արտադրում ենք, հա, շատ քիչ քանակությամբ հնի։ Ինչ որ անուն ունի, օրինակ եթե ասեմ խանութ։ Չէ, Վարդան ջան, չէ, հենց Սերսի պանիր կամ չի դեմ։ Դեորները շատ հյակապ կնեն, որտեղ մեր մոտի Սերսի եւ Օթոմակուր եւ պանիրը եւ Կաթի յուղանությունը շատ ընտիրա, մեղերը մանավանդ։ Էլ ինչ կա տնտեսությունում։ Տնտեսությունում դե էս հանա նորն եմ սկսել այդ ֆերման։ Նոր ինչքան ասված։ 2 տարուց ավել է։ Հա, դե աստիճանաբար էլի քիչ-քիչ։ Դաժե իրախության մեզ երեք մի հատ հորթի ծնեք կանաս, դե նկարանես։ Նոր ծնված հորթ։ Նոր ծնված հորթ։ Հաստատ դրան նկարելու ենք։ Վերև ենք բարձանում այդ։ Էնկով գնանք էնկով։ Մեր առաջի ծնունդնա այս անասունը որ պահել ենք։ Ես շնորհավորում ենք, աշկներդ լույս լինի, այսպես ասեմ։ Շնորհակալություն, թող շատանան իրոք մեր անասունները եւ ժողովուրդը աշխատանք ունենան, որ եկամուտ ունենանք մեր ընտանիքները պահենք։ Հաջողություն է մաղթում, թող անընդհատ հորթուկներ ծվեն, սկզբում որ ասում ենք բազմացեք կովերը, բազմացեք, իսկապես որ կովերը բազմանում են, մեր գյուղերը պիտի շենանան, մեր երկիրը պիտի հարուստ երկիր լինի ու մեր երկիրը պետք է պինդ լինի, առաջին հերթին պինդ ու աշխատող մարդկանցով, մեր երկիրը լավ երկիր է։ Հավաքում ենք շրջել Սերս գյուղում, ճիշտ ասած պիտի մտնենք դպրոցի տնօրենի տուն էլ, ավելիս նրա տնտեսությանը ծանոթանալու, մի քանի բառով էլ Սերսի մասին որոշ տեղեկություններ հաղորդեմ։ Այո, Սերսում ապրում են սահմանապահ մարդիկ, երկիր պահող մարդիկ, ովքեր պատերազմի ժամանակ էլ զենքը վերցրել են ու պահել մեր սահմանները։ Առհասարակ մենք կռվել կարծես թե դժվարությամբ ենք սովորել, վկան նաև Հայաստանի առաջին հանրապետության շրջանը։ Ճիշտ է, օրինակ միանգամից նշեմ, որ այս գյուղից է Գարեգին Նժդեի զինակիցներից Հրետանու գումարտակի հրամանատար Թոփչի Սիմոնը կամ Սիմոն Հարությունյանը, սա ի գիտություն։ Ինչ վերաբերում է այդ շրջանին, գիտեք, հայ-թաթարական բախումներ այս տարածքներում շատ են եղել, անընդհատ կռիվներ ու երկու անգամ գյուղը տեղահանվել է, կարելի ասել առանց կռվի։ Երրորդ անգամ Սերսեցիք ի վերջո որոշել են պայքարել ու մինչև կռիվ սկսելը պարզապես Մոսինի մեկ գնդակով, երբ տապալվել է գետին Բեկի տղան,
նույն թուրքերի խուժանի հրամանատարը նրանք թողել ու հեռացել են։ Այսինքն զենքը մենք չպիտի թողնենք, հար եղած դեպքում պիտի զենք բարձրացնենք։ Սա է դարերից եկած դասը, դասը, որ մենք պիտի ամեն օր կրկնենք ու հաջորդներին փոխանցենք, մեր սերունդներին, որովհետև միայն զենքով կա հաղթանակ, չասենք փրկություն։ Մենք ուժեղ ազգ ենք, մենք կռվող ազգ ենք, մենք լավ ազգ ենք, մենք աշխարհի ամենալավն ենք, մենք հայ ենք ու ապրում ենք մեր երկրում։ Մենք Սերս գյուղում շարունակում ենք շրջել։ Լավ գյուղ է, բայց սկզբում ես իմ խոսքում ասացի, որ աշակերտները քիչ են, առասրակ երեխաները, երիտասարդները քիչ են։ Հիմա մենք եկել ենք ուսուցչի տուն ենք եկել, կամ ուսուցչապետի, կամ դպրոցի տնօրենի, այդպես ասեմ, մամուլենս տուն ենք եկել։ Գյուղական ինտելիգենցիայի ներկայացուցիչ, ինչպես ասում են, բայց առաջին հերթին նաև գյուղացի, չէ՞։ Ես նախ ծնվել եմ որպես գյուղացի, հետո եմ կրթություն ստացել ու դարձել ինտելիգենցիայի ներկայացուցիչ։ Իդեպ ինչ առաջ եք դասավանդում։ Ես մասնագիտությամբ պատմաբան եմ։ Ահա, պատմաբան եք, պատմաբաններին շատ եմ սիրում, հարգում, այն որ ասում են 1828 թվականին է գյուղը հիմնվել, մի տեսակ վիրավորական է հնչում, չէ՞։ Չգիտեմ ով է ասել, սխալ է ասել, գյուղը նախին հայկական բնակատեղի է եղել, մեր եկեղեցին 13-րդ դարի կառույց է։ 1500-ից վերանորոգվել է։ Վերանորոգվել է պարզապես 1604 թվականին այս գյուղի հայ բնակիչներին շահաբասը գաղթեցրել է։ 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրով մեր պապերը եկել են Սալմաստից, Սավրայից, մենք Սավրեցի ենք։ Ապրելով գյուղում, եթե աշխատում ենք դպրոցում, դա չի նշանակում, որ մենք պիտի մեզ կտրենք գյուղատնտեսությունից։ Մենք զբաղվում ենք նաև գյուղատնտեսությամբ, թե անասնապահությամբ, թե հողագործությամբ, նաև ունեմ տեսեք կարգի, ծառեր, պոպոկի, խնձորի, ծիրանի, ամեն ինչի, որ Անտիրը մկուզենի մեծ է։ Հենց շատ էլ ընտիր է, ճիշտ ասեցիք, մեծ, լավ, և սրանից մեծերն էլ կան գյուղում։ Մենք զուգահեռ կարողանում ենք համադրել իրար հետ թե աշխատանքը և թե տնտեսությունը։ Կներեք, բայց պիտի հարցեմ, ավելի շատ եկամուտ ստանում եք գյուղատնտեսությունից, թե ձեր պետական աշխատավարձից, այսպես ասեմ։ Ես չեմ թաքցնի, եթե լրջորեն զբաղվենք գյուղատնտեսությամբ, հաստատ գյուղատնտեսությունից։ Այն որ գյուղացին ասում է աշխատանք չկա, մի քիչ լավ չեմ հասկանում։ Դե որ ինքը չի ուզում աշխատի, ուրեմն չկա իր համար, բայց եթե մարդ ուզեցավ աշխատել, իր համար հաստատ աշխատանք կա։ Գյուղը կարող է մեռնի։ Չեմ կարծում, որովհետև նման վայրի վերումներ միշտ եղել են, բարձրացել է, իջել է, եթե այմեմ գյուղի պատմությունը եղել են դեպքեր, որ թվականակը կտրուկ պակասել է, կտրուկ ավելացել է, բայց ի վերջո գալիս է մի պահ, որ մեր մարդկանց մեջ էլ կարթնանա այն վերջապես այն զգացմունք այն գիտակցությունը, որ այն ամենը ինչ աշխատել են ուրիշի համար, կարող են աշխատել այստեղ իրենց համար և ստեղծել։ Ու պանդուխտ չդառնալ։ Ու պանդուխտ չդառնալ, ու օտար ափերում չգտնվել, ու երեխաներին օտար կրթության չտալ։ Դե իհարկե, մանավանդ ես ինքս մի քիչ պահպանողական բնավորություն եմ, զուտ, կտրուկ, խիչտ հայրենասիրություն եմ սերմանում մեջները, ոչ մի տեղ ոտքդ այնքան ամուր չես դնի հողի վրա, ինչքան որ քո հողի վրա, վերջապես ամուր է, բիբլիական ժողովուրդ ենք, ուր են գնում մեր երկրից։ Այս խոսքով էլ ավարտում ենք մեր հերթական թողարկումը, որ Հայաստանի Հանրապետության Վայոց ձորի մարզից էր, մեր չքնաղ հայրենիքի ամենաշքեղ մարզերից մեկում ենք մենք գտնվում, ու ամենագողտրիկ գյուղերից մեկում ենք, որի անունն է Սերս։ Կհանդիպենք գովազդային դադարից հետո։ Thank you.